Çen gërkume aprun im sërti perin Arcelen ko kisherva era yerkerin Këtë parem jesan ku Minçe varavor Avatarin mi mënke Istar në ramor Tu që këna du iskava Im si o galun Galun nere koare Seren nish buru Վանաձորը կյանքի քաղաք է, այստեղ տարվա ընթացքում ծնվում են հարյուրավոր երեխաներ և յուրաքանչյուր վանաձորցի քաջգիտակցում է, որ հենց այդ երեխաներն են քաղաքի վաղվա օրը։ Յուրաքանչյուր մանկան ճիչ նոր կյանքի սկիզբ է, անհոգ մանկություն ունեցող յուրաքանչյուր փոքրիկ մեր ստեղծած արժեքների վաղվա կրողն ու պահպանողն է։ Ուստի պետք է գիտակցել, որ քաղաքի փոքրիկների համար արված ցանկացած գործ արվում է ապագայի համար։ Երեխաների մանկությունը սկսվում է բակից, որքան բարեկարգ է բակը, այնքան անհոգ է փոքրիկը։ Այս գիտակցությամբ Վահագն Ավաքյանը արդեն 7 տարի ղեկավարում է Տարոն 4 թաղամասի համատիրությունը։ Այս կառույցը կարողացավ ապացուցել, որ համատիրությունները կարող են արդյունավետ գործել։ Վերջին տարիներին Տարոն 4-ի բոլոր բակերում կառուցվել են խաղահրապարակներ, վերանորոգվել են շքամուտքեր եւ այլն։ Առաջնահերթությունը ի սկզբանե տրվել է խաղահրապարակներին, ցանկալի արդյունքը սպասեցնել չտվեց։ Որտեղ ունենք տեղադրած խաղահրապարակ, այդ թաղամասի երեխաները այնքան առողջ են, այնքան ֆիզիկապես ամուր են, իսկ որտեղ նոր պետք է տեղադրենք, կամ իմ ենթադրենք ես իմ երեխաներին տանեմ կողքի թաղամասի, ասենք խաղահրապարակներ, ես գիտեմ, որ իրանք այդ դրան պակաս ունեն։ Այսինքն պատրաստված են արդեն այնտեղ կյանքի իրանց դժվարություններին հաղթահարելու համար։ Վահագն Ավաքյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ծառայել է բանակում, որից հետո կրթությունը շարունակել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի ինֆորմատիկայի բաժնում, ապա Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ինֆորմատիկա և հաշվողական տեխնիկա մասնագիտությամբ ստացել է մագիստրոսի որակավորում։ Աշխատել է Սեդահ Ոջուկյան ընկերությունում որպես գործադիր տնօրեն, 2005-2008 թվականներին եղել է Վանաձոր համայնքի ավականու անդամ, 2009 թվականին ընտրվել է Տարոն 4 համատիրության նախագահ և աշխատում է մինչև օրս, 2011 թվականից ղեկավարում է Վանաձորի ավտոգազ ընկերությունը, 2014 թվականից նաև արձագանք ընկերությունը, աշխատել է նաև Լոռի ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությունում, գործարարը տարիների ընթացքում բազմաթիվ աշխատատեղեր է ստեղծել Վանաձորում։ Իմ հնարավորությունները ինչ որ կա, ես ներեմ դրել, որպեսզի ոչ մի ձեռնարկություն, ոչ մի հնարկություն չփակվի, աշխատատեղերը մնան, անգամ ժամանակ առ ժամանակ, ոնց որ եթե անգամ մեզ ոչ մի եկամուտ չի մնում, մենք աշխատողներին իրանց աշխատավարձերը տրամադրում ենք, որպեսզի իրանք հեռանալու մասին չմտածեն, իրանց այդ փոքր աշխատավարձով, որ ունեն իրանց ընտանիքը գոյատևին։ Այո, պետք է այնպես անել, որ վանաձորցին ստիպված չլինի կանգնել գնալ չգնալու ընտրության առջև, ոչինչ իրականում հեշտ չի տրվում, մշտապես հաղթում է համառությունը, պետք է համառորեն մնալ, պետք է պայքարել միասնական ջանքերով, հանուն այն փոքրիկների, որոնք սիրո քաղաքի վաղվա տերերն են, զինվորներն ու մայրերն են, ովքեր այսօրվա մասին կխոսեն հպարտությամբ, եթե շարունակենք համախմբվել հանուն մեկ նպատակի, վերականգնել ու ավելի լավը դարձնել երբեմնի հզոր քաղաքը։ Անհատը պետք է օրինակ ծառայի իր ընկերներին, իր ազնիվությամբ, իր աշխատասիրությամբ, բայց շատ կարևոր է ավելի ուժեղ ես, երբ որ թիմով ես լինում, եւ այդ թիմի անդամները մեծամասնությունը միանման են մտածում, այսինքն այդ տվյալ խնդրի նկատմամբ, այդ դեպքում արդեն շատ հեշտ է լինում, արդեն շատ ուժեղ ես լինում, շատ հեշտ է լինում, ասենք, այդ խնդիրը լուծել։ Ապայ ծարքո ապագա, ահա տեսնում եմ ես։